Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր լավ լուր ունենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ թոշակները ապրիլի 1-ից կբարձրանան։ Ցածր թոշակները 10,000 դրամով, բարձր թոշակները ավելի քիչ։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ իշխանությունները նման պլան չունեին բացարձակապես, եւ ինչ էին պնդում։ Պնդում էին, որ եթե 10,000 դրամով թոշակը ավելացնենք, ի՞նչ է անելու թոշակառուն։ Այդ փողը կուղղենք առողջապահությանը, եւ հիմա տեսեք ինչ է կատարվում առողջապահության ոլորտում, ինչ բողոքներ բժիշկների կողմից, ժողովրդի կողմից, բայց դա թողնենք այլ հաղորդման համար։ Հիմա նայեք, չունեին պլան, ասում էին 10,000 դրամը թոշակառուն ինչ է անելու, ու իրենք իրենց 3.5 միլիարդ դրամ տվել էին պարգևավճարներ։ Ոնց էր, ավելացումներ ենք ստացել, բան։ Ես հունվարի 15-ին մի տեսանյութ էի նկարահանել, որը շուրջ կես միլիոն դիտում միայն իմ ռեսուրսներում ունի, այսինքն իմ YouTube-ում, Facebook-յան էջում, TikTok-ում։ Եվ այդ կես միլիոնը շատ լուրջ ազդեցություններ ունեցել, հետո ԶԼՄ-ներն էին լուսաբանել, բան, ընդդիմադիր բոլոր ուժերը միացան այս պրոցեսին, այն քննադատությանը, որ իշխանությունն ասում է 10,000 դրամ թոշակառուի համար չեն բարձրացնում, բայց իրենք իրենց 3.5 միլիարդ դրամ փող էին բաժանել։ Ընդ որում, գաղտնի հրամանով։ Ես այդ տեսանյութը նկարահանել եմ։ Այս ցույց տամ այս տեսանյութը։ Երբ որ ասում են թոշակները քիչ եք բարձրացնում, ասում է 11,000 դրամով որ ավելացնենք, թոշակառուն այդ փողը ի՞նչ է անելու, էլի մի հատ բացատրեք ինձ, ի՞նչ է անելու այդ փողը։ Արա, բա 7 միլիոն դրամը դուք ի՞նչ եք անելու, արա։ Արսեն Թորոսյան։ Մնացած սաղ Այն որ 7 միլիոն դրամ նոր տարում պետք է ասենք, նախարարն ասում է, դե մոտավորապես 7 միլիոն դրամ փող էր նստել հաշվիս վրա, ասենք 7 միլիոն դրամ բերանով ենք ասում, ժողովուրդ ջան։ Աղքատության մեջ թաղված է երկիրը։ Այն որ ասում են լավ կյանքը, լավ կյանքը բոլորի համար է, ապրեք, իրանք լավ են ապրում, ես գիտեմ բոլորը լավ են ապրում, էլի։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, ինչ է ուզում ես ասել։ Իշխանությունը չուներ այսպիսի պլան, մեր քննադատության արդյունքում իշխանությունը 10,000 դրամով ավելացրեց կենսաթոշակը, այսինքն այնտեղ ասում է ցածրները 10,000, ով ցածր թոշակ է ստանում, ով մի քիչ բարձր է ստանում, ավելի քիչ։ Հիմա, եթե այդպիսի պլան չուներ, այդ գումարը ըստ իրանց ուղղել էին առողջապահության, այս փողը որտեղից եք ավելացրել։ Սա նախընտրական բան, այսինքն իրենք հասկացել են, որ այս թոշակառուների վերաբերյալ վարչապետ Փաշինյանի հայտարարությունը, որ ինչ են անելու 10,000 դրամը թոշակառուները, իրանք չգիտեն ինչ անեն, բայց մենք գիտենք այս 7 միլիոնը ինչ անենք, մարդա ստանում ենք, շատ վատ արդյունք էր ունեցել, շատ վատ հետևանք։ Հիմա փողը բարձրացել են։ Ժողովուրդ, իմացեք, ամեն ինչ մինչև ընտրություններ անելու են, բայց հետո, եթե ընտրվեցին, քթներից են բերելու, մեր քթից են բերելու այս ամեն ինչը։ Այդ իմացեք, շատ լավ է, որ ճնշման արդյունքում բարձրացվել է թոշակները, բայց չպետք է սրանով խաբվենք։ Հունիսի 7-ին գիտեք ինչպես եք քվեարկում։ Լավ մնացեք, ու սա էլ տարածեք, թող շատ դիտեն, որ մարդիկ իմանան, որ սա իշխանության շնորհքը չի, այս թոշակների բարձրացումը, այլ մեր շնորհքն է։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։